Չէ, հեռու ենք, հա, ոնց որ։ Չէ։ Հեռու ենք։ Բարև ձեզ։ Եթերում է Եռամսյակը մեկ հաղորդվող հաղորդումը, իսկ մեր մշտական հյուրն է Տաթև Արցախը և Արուսյակ Վարդանովյան։ Բարև ձեզ։ Վերջացրեցիք։ Господин ведущий։ Խնդրում եմ Եռամսյակը մեկին ուշադրություն մի դարձրեք։ Ուրեմն գիշերվա քանիսն ա, Մեկն ա։ Չգիտեմ գիշերվա քանիսն ա ու հələ Մեկի կողմերը։ Մեկի կողմերն ա ու հələ չգիտենք էս վիդեոն մենք երբ կհրապարակենք, այն վիճակն ա, որ սենց երկուսով, ընտանիքի որոշողներով, ասել, որոշեցինք, որ մենք, այսպես ասած, տեսանյութերի շարք պիտի սկսենք, մի պրոյեկտ պիտի սկսենք, որոշեցինք, որ նախնական այս նկարահանումները պիտի անենք, նստեցինք, աթոռները բերեցինք ստեղ, այն ծաղիկը դրեցինք այնտեղ ու կամերան Վագրիկին բերել ենք մեր հաջողության։ Հա, այս մեր վագրիկն ա, վագրիկն է, արիությունն է։ Ու որոշել ենք, որ այս ֆորմատով Մի վագրը քիչ է, երկրորդն ավելաց։ Ահա։ Հա, ի դեպ ինքը господин ведущий դերն ա կատարում ու ինքը շարունակաբար ներքին ձայնի պես այնտեղից խոսալու է, բայց չի երևալու։ Այդպես էլ դուք չեք իմանալու Արուսի եղբայրը և իմ ամուսինը ով է, որ այնտեղից խոսում է։ Լավ, այդքան էլ այդ բառ չի իմանալ, այնպես ա որ։ Հա։ Մեկ ամ ուր գնում ենք Դու գալիս դիմակես դե որ չիմանա, որ դու Ռուզանն ես։ Հիմա այդ բանն է։ Հա։ Ու իր հումորները անպակաս կլինի մեր տեսանյութների շարքից։ Ու այսօր հիմնականում պատմելու ենք, թե ինչ ենք ուզում անել։ Ասեմ ու Արուսն էլ կշարունակի։ Հաճախ վերջին ժամանակները երևի բոլորիս կյանքում ա այդպես, հատկապես իմ շրջապատի ու ովքեր որ երկար ժամանակ Վարակիչ ա Տաթևը, էլի։ Նաև, հա, թեմաներով հանդերձ։ Որ նստում ենք, մի ժամանակ ենք ունենում կամ թեկուզ սրճարանում նստում ենք, խոսում ենք, մեր ողջ թեման իրավիճակն ա, օրվա իրավիճակը, քաղաքականությունը, օրվա վարած քաղաքականությունը։ Հատկապես եթե ԱԺ-ի նիստեր են լինում, Հա։ վաու։ Վաու, Ջոն։ Ի դեպ, հա, շուշուտ ԱԺ-ի նիստերից հետո տեսանյութների շարք, այսպես ասած, կթողարկենք և ես ու Արուսը Կքննարկենք առհասարակ, ինչ կմեկնաբանենք, կատարվեց, հա։ ինչ չկատարվեց, ինչ պետք ա լիներ, որ չեղավ։ Ու մեր տնային այս սուրճի շուրջ խոսակցությունները, Անկեղծ այդ ամենի ասած, չէի շուրջը։ պատկերացնում, որ նման թեմաներով հաճախակի կշփվեմ Տաթևի հետ, բայց այնպես ա դուրս գալիս, որ անկախ մեր կամքից մեր հիմնական թեման քաղաքականությունն ա ու սենց շատ մտահոգ ենք իրոք մենք այս երկրի ապագայով, քանի որ ես էլ երկու բալիկ ունեմ։ Լավ, մի երկարացրի, անցեք բուն նյութին։ Շնորհակալություն։ Բուն նյութից ենք խոսում։ Շարունակի, դու իրան մի լսի, հա։ Երկու բալիկ ունեմ ու իրոք անհանգստանում եմ այս երկրի ապագայով, որովհետև չեմ ուզում արտագաղթեմ, ուզում եմ երեխաներս ապրեն նորմալ երկրում։ Դրա համար մեր հիմնական թեման էդ ա ու ինչ որ միջոցներ ենք փորձում ձեռնարկել, թեկուզ փոքր, որ ինչ որ ամեն մեկս ներդրում ունենանք այս երկրի ապագան ունենալու համար ու այս երկրում ապրեն մեր երեխաները ու մենք բոլորս, բոլորն էլ հետ վերադառնան։ Համենայն դեպս ես շատ-շատ եմ ուզում, որ այդպես լինի։ Այո, անգիր արված, ծեծված խոսք։ Ոչ, անգիր արված չի, մի րոպե կներեք։ Բացարձակ մենք հիմա չգիտենք ինչ ենք խոսում, ուղղակի նստել ենք, ինչպես սովորական օր կարա լիներ, օրինակ, ցերեկը ժամը 3-ը, նստել ենք հիմա ճիշտ ա, գիշերվա 1-ն ա, նստել ենք, այդպես ուղղակի շփվում ենք։ Ու ուզում ենք օրինակ ծառայենք, որ սովորաբար հարս ու տալ իրար հետ ապրելը էդի, ոյ, չեն ապրում, ապրելուց էլ մազ են փիտում։ Բայց մեր մազերը դուք տեսնում եք, մենք մազ չենք փիտում, ընդհակառակը, մտահոգված մեր երկրում տիրող իրավիճակից ու առհասարակ տարբեր խնդիրներից, քննարկում ենք ու փորձում ենք հասկանալ ինչ է լինելու։ Եվ նաև մեր քննարկումները որոշել ենք, որ ձեր հետ կիսվենք։ Նախ առաջինը, ոնց ասեցինք, օրինակ ծառայենք մնացածներին ու հետո էլ նաև Հուսով ենք, որ մեր հետևորդները, չակերտավոր իհարկե հետևորդները, մեր ընկերները, բոլորը մեզ կսատարեն, բոլորը մեզ ինչ-որ լավ խորհուրդներ կտան, ինչու ոչ, բացասական բաներն էլ մենք բնականաբար կընդունենք, բայց ավելի ցանկալի կլինի, որ խորհուրդներ տաք այդ բացասականի փոխարեն, որպեսզի մենք հետևություններ անենք ու եթե ինչ-որ մի բան ձեզ դուր չի գալիս կամ, չգիտեմ, ինչ-որ մի բան էն չի, դուք բարձրաձայնեք, մենք էլ ընդունող մարդիկ ենք, համենայն դեպս ես իմ տեսանկյունից ասեմ, հաստատ վստահ եմ Տաթևն էլ, որպեսզի, չգիտեմ, ավելի ընդլայնվի ու ավելի լավ լինի, մեզ քաջալերող խոսքեր ասեք։ Այո, այստեղ բան, ռեժիսորությունը անում, ասում է, որ շատ է, բանը, րոպեները, բայց չէ, ոչինչ, թող մի քիչ երկար լինի, բայց ավելի բովանդակալից լինի։ Ու ասեմ, որ այնպես չի, որ մենք սենց պրոֆեսիոնալ ֆորմատի հաղորդում ենք ներկա պահին, համենայն դեպս, այսպես ասած, հրապարակելու, ուղղակի Ուղղակի մենք մեր այս քննարկումները հիմա կամերայի, տեսախցիկի, օ, կներեք, Գևորգ, տեսախցիկի առաջ ենք այդ ամեն ինչը բարձրաձայնում ենք, խոսում ենք այդ թեմաներով, ուրիշ ոչ մի բան չկա, բայց հուսով ենք, որ այս ամեն ինչը շարունակական բնույթ կկրի եւ վստահ ենք։ Մեկը տանն ենք, էլի։ Հա, մեկը հեռախոսը լավ ունեմ, լավ, չէ, վստահ եմ, որ կլինի ու այս ամեն ինչը հաստատ ինչ որ լավ նպատակի ծառայելու է։ Լավ, ամեն անգամ հիշես, որ դու iPhone 15 ինչա, Pro, Pro Max։ Հա, ունես, ես էլ չունեմ։ Շնորհակալություն ամուսնուս։ Նրանք ապօրինի փողերով են գնված։ 30 Ինչպես եք հարստացել։ Ինչպես եք հարստացել։ 30 տարիների թալանն է։ Ոչ։ Բա, որտեղից է ձեզ iPhone-ը։ Ամուսինս է գնել իմ ծննդյան օրվա առթիվ եւ իրեն երկու երեխա պարգևելու առթիվ։ Հաստատ ես արժանի եմ այս մի չնչին նվերին։ Այո, դուք ավելին եք արժանի։ Շնորհակալություն։ iPhone 15 ավել են դրե ձեռը։ Սկիզբում էլ լավ։ Չէ, այս Լավ, անցեք, բնականաբար ոնց որ արդեն մարդկանց դե բուն նյութին ենք ասում վերջը, որ Մենք ուղղակի հիմա ծանոթանում ենք, ծանոթացնում ենք ծանոթացնում ենք, որ մարդկանց, թե մենք շարունակելու ենք սենց մեր ինչ ենք ֆորմատը։ անելու, ինչ չենք Մեր անելու։ բաց թողումները դուք կարող եք ասել, կարող եք մեզ ոգեշնչել, ոգևորել, ու հուսով եմ, օրինակ, իս ճանաչողները, ոչ թե հուսով եմ, վստահ եմ, ուրախ են լինելու, որ իմ կյանքում այսպիսի իրադարձություն է եղել, որ այսպես նստած, ամուսնացել եմ եւ տալիս հետ նստած, ինչ պոդքաստ չասեմ, այդ պոդքաստները ոնց որ խորովածանոցների նման սենց մեկը բացել է, այն մեկը, հա, խոսալու ենք, հա։ Իսկ ինձ թվում է, ով քեզ որ ճանաչում է, դու օգտագործեցի ուրախ բառը, ես կասեի անիծում է այդ օրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Փաս։ Շնորհակալություն, Փաս։ Հա, այդ իր խոսքն է, ոյ, քոնի ստեղ չէր, մի հատ կարևոր բան էի ուզում ասեմ, բայց լավ եկել է, չեմ ասի, հետագայում որ ստեղ չլինի, господин ведущий, մի մոմենտ գնա, մի կարևոր բանով կկիսվեմ։ Հա։ Լավ, կարծում եմ, այսքանով սահմանափակենք մեր առաջին, այսպես չակերտավոր եթերը, Թողարկումը։ Թողարկումը։ Հաստատ էլի կհանդիպենք, էլի մենք վիդեոներ կանենք ձեր համար ու կարծում եմ ձեզ համար հետաքրքիր կլինի։ Դուք անպայման մինչև վերջ նայեք ու մեկնաբանություններ գրեք, մեզ խորհուրդներ տվեք, մենք կսպասենք։ Ես մտածում եմ, որ լավ մեկնաբանություններ եք գրելու, չնայած վատերն եք կլինեն։ Անպայման ասեք, թե ես ինչքան սիրում եմ, օրինակ։ Ինձ կգրեն մեկը ինչ էլ անես գեշ ես, իբր իշներիդ վրա եկը տենց ուրախ։ Հաստատ Լավ, այդ ինչ որ է, կոմենտարները։ մենք կսպասենք ամեն մի մեկնաբանությանը, շնորհակալություն։ Ես գիտեմ, որ դուք չեք սպասի այս անտաղանդների հաղորդմանը, բայց եւ այնուամենայնիվ այդուհանդերձ կհանդիպենք շուտով։ Այսօր այսքանը, bye!